ինչպես տեսնում եք, ամեն ինչ այդքան էլ այդպես չէ։ Եվ ես ուզում եմ հիմա անդրադառնալ նաև շատ քննարկվող բնական գազի գնի փոփոխության խնդրին եւ տեղեկացնել, որ ըստ էության մենք քաղաքականությունը տարել ենք հետեւյալ կերպ։ Առաջինը, կարծում եմ, եթե սխալվեմ, պարոն Բաղրամյանը ինձ կուղղի, առաջինը, տեսեք, հիմա ինչ է տեղի ունեցել։ Տեղի ա ունեցել կալորիականության հաշվարկ գազի գնի մեջ։ Այստեղ ես ուզում եմ ձեզ մի այսպիսի նրբության մասին տեղեկացնել, որ դեռևս նախորդ տարվանից Հայաստանի Հանրապետություն մատակարարվող գազի կալորիականությունը փոխվել է, այսինքն ավելացել է։ Եվ ըստ էության Հայաստանի Հանրապետությունում նախորդ մեկ տարվա ընթացքում սպառված նույն խորանարդ մետր գազի դիմաց ավելի մեծ կալորիա է ստացվել, այսինքն միավոր ջերմատվությունը ըստ էության ավելացել է, եւ այս հաշվարկը մենք այս ընթացքում արել ենք միայն, եթե չեմ սխալվում, միայն ջերմա էլեկտրակայանների հետ կապված, որոնց նկատմամբ հաշվարկ, որոշակի հաշվարկներ արել ենք, բայց մյուս քաղաքացիների նկատմամբ այդ հաշվարկը չի արվել, այսինքն փաստացի ավել կալորիականությամբ գազ օգտագործվել է, բայց վճար չի պահանջվել։ Հիմա ելնելով հանգամանքից, դուք գիտեք, որ տարբեր հանգամանքներից, գիտեք, որ օրինակ Եվրոպայում 1000 խորանարդ գազի գինը հասել է $2400, ընդրում եմ ուշադրություն դարձրեք, $2400 1000 խորանարդ մետր գազի գինը, և այս իրավիճակում գազի շուկայի նկատմամբ զգայունությունը ավելանում է, և մենք միջոցներ ենք ձեռնարկել, ըստ էության Հայաստանի Հանրապետության գազի գինը $165 1000 խորանարդ մետրի վրա, էլի խնդրում եմ ուշադրություն դարձրեք, պահպանելու համար։ Եվ այստեղ ավելացել է պարզապես կալորիականության գործակից, որը միևնույն ժամանակ շուրջ 100,000 սոցիալապես անապահով ընտանիքների համար չի հաշվարկվում, և գումարած մենք գիտեք, որ որոշակի փոխհատուցում ենք տալիս նաև մեր սահմանամերձ գյուղերի բնակիչներին։ Եվ շատ կարևոր է, որ տեղի ունեցածը ճիշտ համատեքստում ներկայացվի, որպեսզի մեր քաղաքացիները կարողանան ճիշտ գնահատել ինչ է տեղի ունենում։ Պարոն Բաղրամյան, ինչ ունեք ասելու այս թեմայով։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ինչպես ճիշտ նշեցիք, սակագնի գազի մատակարարող սպառողներին ավելացման հիմնական խնդիրը եղել էր կալորիայի արդեն իսկ հաշվառման խնդիրը։ Ուզում եմ ավելացնել միայն, որ կալորիայի խնդիրը դեռևս 13 թվականից, երբ որ Գազպրոմ Արմենիան Գազպրոմ Էքսպորտի հետ կնքել է պայմանագիր, բանաձևը արդեն իսկ եղել է կալորիայով ճշգրտման բանաձև, և այս 8 տարիների ընթացքում տարբեր խնդիրներով, քանի որ կուտակված էին բազմաթիվ խնդիրներ Գազպրոմ ընկերության հետ, այդ կալորիայի ճշգրտման բանաձևը անընդհատ հետաձգվել է, և իր տրամաբանական հանգուցալուծման նա հասել արդեն 22 թվականին, որտեղ կառավարության հետ համատեղ գրեթե կարելի ասել բոլոր այս 8-9 տարիների կնճռոտ հարցերը Գազպրոմի հետ գրեթե ավարտին ենք հասցնում, և լուծվում է Գազպրոմ Արմենիայի հրազդանի 5-րդ էներգաբլոկի շահութաբերության խնդիրը, և լուծվում է առաջիկա 10 տարիների համար $165 սահմանին գազի գինը պահպանելու խնդիրը, և կալորիայով արդեն իսկ տրամաբանականը, որ մեր սակագնային հաշվարկները պետք է իրականացնեին այդ կալորիայի ճշգրտումը, որովհետև այդ հարցը միշտ հետաձգվում էր նաև այս խնդիրների լուծման համար։ Ուզում եմ նաև նշել, որ կալորիան դա գազի ջերմատվության խնդիրը, եթե այո, ճիշտ նշեցիք, անցած տարի արդեն բարձրացել է, մենք սպառել ենք ավելի քիչ, բայց ուղղակի, քանի որ գազի ծախսը կոնկրետ սակագինը հիմա բարձրանում է կալորիայի պատճառով, դա որոշակի բարձրացում կլինի, բայց կալորիայի խնդիր այլևս կարելի ասել չի լինի, որովհետև եթե գազի ջերմատվությունը լինելու է բարձր, մենք ուղղակի քիչ ենք սպառելու, դրա հետ կապված գնի համաժեք բարձրացումն չի երևալու ոչ մի բաժանորդի վրա։
Եվ նույնն էլ հակառակ է, թե ավելի ցածր լինի, ավելի շատ ենք սպառելու, գինն էլ համապատասխանաբար նվազեցվելու է։ Ինչ վերաբերում է սոցիալապես անապահով սպառողներին, պան վարչապետ, բոլոր երեք ծառայություններում և խմելու ջրում, և գազում, և էլեկտրաէներգիայում սոցիալապես անապահով սպառողների գները չեն փոխվել։ Բացի այդ, ուզում եմ նշել, որ 21 թվականին կառավարությունը, բացի այն, որ ունենք սոցիալապես անապահովների խումբ, սահմանամերձ գյուղերի ամբողջ ծառայության մատուցման 50%-ը սուբսիդավորվում է, և 21 թվականին 762 միլիոն դրամի սուբսիդիա է տրամադրվել բաժանորդներին, շուրջ 23,000 բաժանորդ ունենք էլեկտրաէներգետիկական համակարգում, և 8,500 բաժանորդ ունենք գազամատակարարման համակարգում։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Բաղրամյան, ամփոփելով ձեր խոսքը հետևյալը ասեմ, հարգելի գործընկերներ, մեր հիմնական նպատակը և խնդիրը եղել է ինստիտուցիոնալ կարգավորել հարաբերությունները գազի մատակարարման ոլորտում, և ես հույս ունեմ, որ այն նախնական պայմանավորվածությունները, որ մենք ունենք, այդ պայմանավորվածությունները միջև վերջ կտարվեն և կյանքի կկոչվեն։ Համեցեք, պարոն